25 թվականի նոյեմբեր ամսին կոյս համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի կոյսերի ֆինանսական ոլորտում։ Սիրելի կոյսեր, հաջողություն, երջանկություն, հնարավորություններ, նոր ձեռքբերումներ, նոր մարդիկ, նոր համագործակցություն, աշխատանք, որը ձեզ համար հատուկ նախատեսված է, հնարավոր է ձեր սեփական հոբին, ձեր սեփական նախասիրությունը ձեզ համար դառնա աշխատանքի ոլորտ։ Գիտեք ինչ, սիրելի կոյսեր, նոյեմբեր ամիսը ձեզ համար լավ ժամանակահատված է։ Ոնց որ ֆինանսական ապահովագրություն ստանաք։ Գիտեք ինչ, ոնց որ եթե խնդիրներ կար, դուք անընդհատ վախենում եք ֆինանսական քչությունից, չէր բավականացնում, չէր հերիքում, նոյեմբեր ամիսը լինելու է, որ ոնց որ ֆինանսական ապահովագրություն ունենաք։ Դա կարող է ձեր աշխատավարձը լինի, դա կարող է ձեր սեփական գործունեությամբ զբաղվելու հնարավորությունը լինի, բայց դուք այդ ապահովագրությունը ստանալու եք։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի կոյսերի անձնական ոլորտում 2025 թվականի նոյեմբեր ամսին։ Սիրելի կոյսեր, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Այն կոյսեր, ովքեր որ ամուսնացած են, եթե նույնիսկ կա խնդիրներ, պրոբլեմներ, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից ձերբազատվում եք։ Սիրելի կոյսեր, հնարավոր է ձեր երեխայի ամուսնություն լինի, հնարավոր է ձեր երեխան ինչ-որ փաստաթուղթ ստանա կամ ինչ-որ բարձրագույն հաստատություն մտնի, հնարավոր է դիպլոմ ստանա, հնարավոր է դուք դառնաք տատիկ, դուք դառնաք պապիկ, սիրելի կոյսեր։ Նաև հնարավոր է, որ այն կոյսերը, ովքեր որ ամուսնացած չեն, դուք նաև լինի ամուսնություն։ Գիտեք ինչ, սիրելի կոյսեր, 2025 թվականի նոյեմբեր ամիսը ձեզ համար հաջողության ժամանակահատված է, սիրո, միության, ֆինանսական հաջողության ժամանակահատված է։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի կոյսերի առողջական ոլորտում 2025 թվականի նոյեմբեր ամիսը։ Հաջողության ժամանակահատված, սիրելի կոյսեր, լավացում, ապաքինում։ Եթե նույնիսկ գնում եք բուժհիմնարկություն, ուղղակի գնում եք ձեր կամքով, հնարավոր է ինչ-որ փոփոխություն կատարեք, հնարավոր է բուժական մերսման, հնարավոր է